Վաղը պատերազմ է սկսվելու։ Դուք պետք է շատ արագ գնաք այս գյուղից։ Վաղը պատերազմ է սկսվելու, դուք կարող եք զոհվել։ Ո՞վ կհավատա մեզնիկա։ Քեզ թվում է բոլորը իրենց տներից դուրս կգան։ Դու կփախչեն, ինչա՞ թե դու որոշելես, որ վաղը պատերազմ է սկսվելու, հա։ Ի՞նչ պատերազմ, ի՞նչ է խոսում։ Ժիշկ, իսկ ի՞նչ է լինելու իրա հետ։ Խստի դեռ շատ դժվար կինի հասկանալ, ավելի լավ է տանին իրան հիվանդանոց, զանգ տալ շտապօգնություն թող կյան։ Դժտամին արդեն հասնում է, մի ժամից կարող աստեղ լինի։ Ուրա մեր համալրումը, մեր օթային պաշտպանությունը։ Դու գիտեիր, որ պատերազմ է սկսվելու։ Հա, գիտեի։ Նիկան ասում է, որ վաղը պատերազմ է սկսվելու, պետք է շուտ գնանք ստեղից։ Ո՞նց, ի՞նչ պատերազմ։ Դադ, դու պետք է շատ արագ հավաքեք ձեր իրերը, ու մենք բոլորս պետք է շատ արագ գնանք այստեղից։ Ինչի հետ եք գնա։ Էդ դիլվիզիր ո՞ն ասա։ Մի անգամ չի զանգում, քեզանով հետա պետք է գնա։ Հեչ պետք չի, թե դու ինչ վիճակում ես։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Մարդկանց համուս երևակայությունը իրենց հնարավորությունը ընձերն է ստեղծել բազում հրաշալի զենքեր, որոնց նպատակը միայն այն է՝ սպանել։ Մամես ինձ սա սերա, ոնց որ ինչ-որ բան ա, պայթալ, պայթալ ա, ինչ ա, ձայներ ա, եկյամ։ Տանջելու են քեզ ճշմարտության համար, վերադարձիր քո իրականության պատրանք։